2014 թվականից, երբ առաջ անգամ գույց է բերեցի, քաղաքապետը տարբեր մարդկանցով միջնորդություններով ներկայացրեց, Իջևանի քաղաքապետը միջնորդություններով ինձնից ուզում էր հողամասը գնի, ես իրան չվաճառեցի հողամասը, եւ 2014 թվականից տարբեր հարցերով ընկել է հետևիցս, եւ ինքը լրիվ այս հարցը հողի հողամաս հետ կապված շահադիտական, շիրաշահի համար շահադիտական, եւ հիմա ինքը պաշտոնի դիրքի չարշավ մակատարան, չի թույլատրում ներդրում կատարենք Իջևանում աշխատատեղ ստեղծելու համար։